պետք է փորձարկեմ նոր կերպ հայկական արտադրության։ Մեկ պարկ եմ պատվիրել 10 կիլոգրամ։ Խանութը, որտեղից գնում էի կերը, կերը վերջացել էր, իսկ կենդանիները չէին կարող առանց կերի։ Լսել էի այս տեղական արտադրության մասին, բայց չէի գնել երբեք։ Հիմա կփորձարկեմ, թե ինչպես են ուտում կենդանիներս։ Հələ, հələ փորձի։ Սոված չես, թե չես ուզում, հələ ճիշտն ասա։ Հա։ Հա, Գամփրի։ Սոված չես, թե չես ուզում, լավ, դեռ կփորձենք։ Փորձում եմ նոր կերը, տեսնեմ կուտի թե ոչ։ Սոված չի Գամփրը։ Առավոտյան ես կերակրել եմ իրեն, բայց տեսնենք լավ։ Հին կերից կար, փաստորեն հնից կերար, նորից չես ուզում ուտես։ Չեմ կարող ասել, սովոր չի, թե համենայն դեպս պետք է տեսնեմ ինչպես են ուտում։ Այս պահին միակ լուծումը այս տարբերակն էր, որովհետև մշտական կերը, որը գնում եմ, խանութում կերը առկա չէր, իսկ առանց կեր ինչպես անեմ, ստիպված փորձում եմ այլ տարբերակներ։ Հա, այդքան էլ սոված չէր, բայց համենայն դեպս կփորձարկեմ դեռ։ Տեսնում ես, ի տարբերություն քեզ, Հասկին ուտում է, այնպես որ դու այս կողմ արի, թող ինքը ուտի։ Հասկին կերավ։ Հասկին կերավ նոր կերը, ոչ մի տարբերություն չդնելով։ Հա, Հասկի ջան, կեր։ Բոլորը ուտում են, այնպես որ հին նոր տարբերակով տարբերություն չկա կարծես թե։ Ապրի Հասկին, դե կեր պուպուշս։ Ահա, նազանքով եկավ Հասկի ընկերուհին, հիմա կլցնեմ երկուսով կուտեք։ Ահա, դուք կերեք, սիրունիկներս, ես գնաց։ Տեսնենք մյուսներն ինչպես կուտեն նոր կերը։